Սա ուրիշ բացատրություն չկա, սա շատ պարզ խնդիր է։ Այդ մարդկանց դրել են այդ մարդիկ ակամայից հայտնվել են ծանր վիճակի մեջ, պատանդի կարգավիճակի մեջ են, իրանք բառացիորեն բացառապես կախված են պետությունից, պետությունն ասում է ինձանից ես կախված, ինձ չքվեարկես, բանը անտեր կմնաս։ Հետո այնքան փոքր գյուղ ա, երևի գիտեն, համայնքապետը տանում է, ասենք 50 ձայն ա կամ 40 ձայն ա, կոնկրետ գիտի։ Ուրեմն ես քեզ մի բան ասեմ, այս մարդիկ, որ ասում են 18 թվականին եկել ենք, դեմոկրատիա ենք բերել, բան եւ այլն եւ այլն, նրանք կազմաքանդել են վերջնականապես ոչինչ։ Եթե այն ժամանակ փուլ առ փուլ, քայլ քայլ ինչ-որ դանդաղ, բայց գնում էր ինչ-որ պրոցես, գոնե առնվազն դատաիրավական համակարգում։ Հիմա կազմաքանդել են վերջնականապես, վերջնականով քարը քարին չեն թողել ստեղ։ Լրիվ տոտալիտար համակարգ, մենակ բռնել, կախել, գնդակահարել, վանդակի մեջ կոխել, բռնել, կախել։ Այս մարդու, այդ մարդկանց հռետորաբանություն տեսել ես, իրանք մի հատ պոզիտիվ բան ասում են, իրանք մի